Հայ առաքելական եկեղեցին նշեց Սուրբ Գրիգոր Լուսավորչին նվիրված տարվա առաջին տոնը։ Ամեն տարի Բյուրավանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու համայնքը մեծ ուխտագնացություն է կազմակերպում Սուրբ Հայրապետին նվիրված տոնի մուտնի վիրապի առիթով։ Այդ օրը Բյուրավանում են հավաքվում նաև հարակից համայնքների հավատացյալները, հյուրեր Երևանից, Արարատյան Հայրապետական թեմի երիտասարդաց միության անդամները։ Մուտնի վիրապն այն եզակի տոներից է, որ հանդիպում է մեծ պահքի շրջանում։ Այդ օրը բացվում է եկեղեցու խորանի վարակույրն ու մատուցվում բաց պատարակ։ Մուտնի վիրապի խորուրդը հասկանալու և առավել ևս տոնախմբելու համար նախ պետք է ճանաչել մեր առաջին հովապետին, Սուրբ Գրիգոր Լուսավորչին, ասաց պատարագիչ քահանան Բյուրավանի հոգևոր հովիվ Տեր Խազարը։ Գրիգոր Նանակ Պարթևի որդին էր, ում հայրը Սասանյան թագավորներից հանձնարարություն ստացած գալիս է Հայաստան Խոսրո Վարշակունի թագավորի մոտ և դավադրաբար սպանում արքային։ Հայոց իշխանների կողմից սպանվում է նաև Անակ Պարթևը, իսկ որդին Գրիգորը մեծանում է Կեսարիայում քրիստոնյա մի ընտանիքում։ Երբ նա հասակ է առնում, նրան պատմում են եղելությունը, և Գրիգորը որոշում է իբրև ապաշխարություն հոր արարքի գնալ և ծառայել սպանված Խոսրո Վարքայի որդուն, Տրթատին, որը նույնպես հոր մահից հետո մեծացել էր Հայաստանի սահմաններից դուրս։ Երկար տարիներ Գրիգորը հավատարմորեն ծառայում է, Տրթատն այդ ընթացքում կարողանում է հաղթանակներ ունենալ և բարձրանալ Հայաստանի գահին։ Սակայն նա իր բազմաթիվ հաղթանակները վերագրելով կուրքերին ստիպում է իր ժողովրդին երկրպագել նրանց։ Գրիգորը քրիստոնյա էր և Տրթատը գիտեր այդ մասին։ Եվ երբ Գրիգորը հրաժարվում է հեթանոս աստվածներին երկրպագել, արքան հրամայում է նրան նախ սոսկալի չարչարանքների ենթարկել և ապա նետում է արքայական բանտ, արտաշատի գուբը, որտեղից ոչ ոք ողջ դուրս չէր գալիս և որը լի էր մահաբերկարիչներով և օձերով։ Այսօր մենք իրականում տոնում ենք Գրիգոր Լուսավորչի արժանիքների տոնը, որ կարողացավ չուրանալ իր հավատն ու ավելին ողջ դուրս եկավ գուբից, իր քարոզում ասաց Տեր Հայրը։ Ուստի սիրելի հավատացյալ ժողովուրդ, այսօր թող մեր հոգևոր հովապետը, թող մեր Հայոց ազգի լուսավորի Սուրբ Գրիգորը ներկանա ամենակարող Աստծուն և բարեխոսի մեզ համար։ Թող Տերը երկինքը բացի իր սիրով, խաղաղությամբ, սրբությամբ, բարությամբ, հոգևոր առատ օրհնություններով օրհնի բոլորիս Հայոց ազգին, թող մեզ դարձ ու ապաշխարություն և հոգով ու սրտով աստվածապաշտություն պարգևի։ Շնոր սեր և խաղություն ձեզ ընդամենեսյանդ, ամեն։ Այս տոնն ասելիք ունի բոլոր ժամանակներում ապրող մարդուն։ Տեր Հայրը պատկամեց ամենքին լինել լուսավորչի պես խոնար, հես, համարձակ, զորավոր ու հաստատուն հավատքի մեջ, աստվածապաշտ, բարեկութ, անվախ ու հզոր։ Ճգնավորը շատ երկար ժամանակ է տանջվել, ինչը կասեմ նաև մեր հայ ազգի համար, որ շատ դառնությունների, դժվարությունների մեջով անցել։ Կոչ եմ անում բոլորիս քաջանալ, համբերություն, նաև առջևում է 2015 թվականի ապրիլի 24-ը, որը շատ կարևոր է մեր համար, համախմբվենք, միանանք։ Գրիգոր Լուսավորչի կերպարը ամբողջությամբ արդեն օրինակ է մեզ համար, դիմանալով այդքան չարչարանքների և այդքան փորձությունների, նա անխախտ մնաց իր հավատով և դրանով փրկվեց և կարելի ասել մեզ ճիշտ ուղու վրա տարավ, ճիշտ ճանապարհով։ Նրա ուժը, դիմակայությունը ու հավատքի մեջ զորությունը կարծում եմ շատ կարևոր է, որը պետք է փոխանցել սերնդեսերուն ու ես տեսնելով մեր երիտասարդներին կարծում եմ, որ դա մենք ունենք մեր մեջ։ Արդեն երկրորդ տարին է, որ մասնակցում եմ ուխտագնացությանը, ամբողջ թեմի երիտասարդներով գալիս ենք միասնական պատարագի մասնակցում, լսում ենք հրաշալի քարոզ, որը ուսուցողական է յուրաքանչյուրիս համար։ Ինձ համար խորհրդանշական է այս տոնին մասնակցելը, որովհետև Գրիգոր Լուսավորչից սովորում ենք և հոգևոր և մարմնավոր ժուշկալություն։ Հավատացյալներն այսօր նաև հաղորդություն ստացան։ Ուխտավորների հաջորդ կանգառը Հովտաշեն գյուղն էր։ Գյուղի կենտրոնում Սուրբ Բարդուղիմիոս Առաքյալի անունը կրող եկեղեցի է կառուցվում։ Բոլոր խաչապտույտների ժամանակ Տեր Հայրը հավատացյալների հետ գալիս է այստեղ, անդաստանի կարգ կատարում, հետևում կառուցման աշխատանքներին։ Ի դեպ, եկեղեցին գյուղացիների բարերարությամբ է կառուցվում։ Ահա և վերջին կանգառը, խորվիրապը, իսկ սա էլ այն գուբը, որտեղ նետվեց և երկար տարիներ չարչարվեց Սուրբ Գրիգոր Լուսավորիչը։
Մոտնի վիրապիտոնին վանական այս համալիրը բազմամարդ է լինում։ Ուխտավորները լսում են լուսավորչի բանտարկության, ճգնության, ապա ազատ արձակման պատմությունը։ Արքայի հրամանով Գրիգորն այս ընտանից դուրս է գալիս 13 տարի անց և սկսում Քրիստոսի լույսը տարածել հայոց աշխարում։ Այդ պատճառով էլ նրան կոչում են լուսավորիչ։ Մարդկությունը, քանի դար էլ որ երկրագնդի վրա ապրի, նա շարունակաբար հավատքով, աստվածպաշտությամբ, ապաշխարությամբ, առաքինի կյանքով, վարքով ու կենցաղով պետք է նորոգի մեղքից հնացած իր կյանքն ու կենցաղը։ Դրա համար այսօր մենք ևս պարտավոր ենք նորոգվելու, մեր սուրբ ուխտը նորոգելու, ասուն աղաչելու, որպեսզի մենք էլ մեր խճճված առօրյայի մեջ, այս բազմատիվ հոգսերով ու խնդիրներով լեցուն առօրյայի մեջ կարողանանք հավատարիմ սրտով ասուն պաշտել և վայելել ասու շնորհները, ինչպես Գրիգոր լուսավորիչը պաշտեց, տարապես տիրոջ անվան փառքի համար, բայց եւ վայելեց աստվածային վեհագույն սիրո, խաղաղության, բարության, սրբության եւ հաղթության պտուղները։ Տոնականորն ավարտվեց երիտասարդաց միության անդամների գեղեցիկ պարային համարներով։ Մերի Հովսեփյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական Կյանք։